Սիրելի հեռուստադիտողներ, ես արդեն իմ հյուրերիդ ակտիվորեն ինտենսիվորեն զրուցում էի, որովհետև նրանք առողջ ապրելակերպի ջատագովներն են, եւ ես ուսնո շնորհակալություն հայտնել մինչ այդ արամեն Հայկոյին հրաշալի տեսահոլովակի համար եւ գեղեցիկ շորենան, որը նկարահանվել էր այդ տեսահոլովակում։ Իսկ այս պահին ներկայացնեմ իմ հյուրերին, իհարկե առաջին հարցը հղելով նրանց։ Այսպիսով Հայաստանի կիդորյու կարատեի ֆեդերացիայի նախագահ Արտավազդ Հարությունյանը, բարի լույս։ Հայաստանի կիդորյու կարատեի ֆեդերացիայի փոխնախագահ Մելիք Դալլաքյանը, ողջույն, եւ Հայաստանի Հանրապետության Կրթության եւ Գիտության նախարարության աշխատակազմի մարզառազմական եւ արտաուսումնական դասյարակության վարչության արտաուսումնական բաժնի պետ Արման Այվազյան, բարի լույս պարոնեք։ Բարի լույս։ Սրտանց ուրախ եմ ձեզ ողջունել մեր տաղավարում եւ հետաքրքիր է, որ քիչ առաջ իմ հյուրը խոսում էր առողջ ապրելակերպի մասին, իհարկե միջնադարյան բանաձևերով։ Հետաքրքիր է, կա արդյոք սպորտսմենի եւ պրոֆեսիոնալ մարզիկի համար առողջ ապրելակերպի կոնկրետ բանաձև։ Իհարկե։ Արտավազդ։ Սպորտսմենի համար առողջ ապրելակերպը ոնց որ ասում ասոցացվում է հենց իր սպորտի շրջանակներում եւ դրա համար անպայման պետք է սեփական բժիշկ, մերսող, անպայման։ Մերսողի պահը շատ լավն է։ Հոգեբան։ Կրում բարձր կրունկներից հետո կոնկրետ զգում ես մերսողի կարիքը։ Շատ կարևոր է սպորտի մեջ սպորտսմենի հոգեբանական դիրքորոշումը։ Ճիշտ է։ Իսկ այսօր Արտավազդ հայի հոգին ինքը մի քիչ շատ նոր ու ոչ այդքան կայուն հոգի ունի, այսքան անընդհատ էմոցիոնալ մեծ ամպլիտուդով թրիչքներ է ունենում, հա, որքանով է հեշտ հայ սպորտսմենին բերել կայուն կոնկրետ վիճակի, որպեսզի մարզումներին լինի պատրաստ։ Դե հուսով եմ, փառք Աստծո, այսօր կան մեր երկրում մարդիկ, որոնք ամեն ինչ անում են, ամենայն դեպս փորձում են։ Բայց կա, չէ, այդ նուրբ սպეციფიկան հայերի հետ շատ էմոցիոնալ են ու հուզվում են, որ ահա։ Մենք էմոցիոնալ ենք, բայց այդ էմոցիոնալությունը պետք է սպորտի մեջ ոնց որ իօքուտ մեզ օգտագործվի։ Այ լավն է, սա արդեն մտան կարատեի աշխարհ։ Օգտագործենք դիմացինի էներգիան, որպեսզի մենք հաջողանանք։ Հիմա խոսում ենք գրքի մասին, որովհետև նորից ասեք, այդ մոնտաժող տեղերն է։ Իհարկե։ Ուրեմն խոսում ենք այս գրքի հրատարակության մասին, որը իմ կարծիքով ներկայացնում է կարատեի ողջ աշխարհը, որը թվում է կադրի ցանկով։ Ինչ գիրք է այն եւ ովքեր են ստեղծողները եւ ինչ է ներառում։ Ուրեմն գիրքը հրատարակվել է իշնորիվ մի ամբողջ համակարգի ինստիտուտի եւ գրքի վրա աշխատել ենք 5 տարուց ավելի։ Եվ օգտվելով առիթից ես կուզենամ, որ քանի որ մեր հաղորդումը նայում են Միացյալ Նահանգներում, տենց է, չէ՞։ Շնորհավորեմ եւ ողջունեմ իմ ուսուցչին Ռաֆայել Վաղարշակյանին եւ ասեմ, որ սա եւս մի փոքրիկ նվեր է մեր կողմից, որպես իր աշակերտներ։ Ուրեմն գիրքը հանրագիտարան է, նմանատիպ բան Հայաստանում չի եղել։ Հիմնականում մենք սա արել ենք, որպեսզի հայ քաղաքացին ծնողը կարողանա կողնորոշվել, թե այնուամենայնիվ որտեղ պետք է տանի իր երեխային, որտեղ կարատեն արդեն մեր իրականության մեջ շատ է ճյուղավորվել, եւ գրքով ինքը կարողանա ճիշտ կողմնորոշվել, որտեղ ամբողջ կարատեի աշխարհը կա, ոնց է առաջացել, ոնց է ճյուղավորվել, ինչպիսի ճյուղեր ունի, ինչպիսի դպրոցներ, դպրոցները ինչպիսի առանձնահատկություններ ունեն, դե բնականաբար վերջում մեծ մաս հատկացված է կիդորյու ոճին։ Կիդորյու ոճին կանդրադառնանք քիչ անց, հետաքրի թե ինչ է հենց կիդորյու նշանակում, ներեցեք դիլետանտիս, որ չգիտեմ այդ տերմինը։ Ինձ հետաքրքիր է կրթության և գիտության նախարարության բաժնի մասնակցությունը այս գործին, խնդրեմ պարոն Եվազյան։ Ուրեմն ախ ասեմ, յուրաքանչյուր նման սպորտաձև, դա կլինի սպորտաձև թե մշակութային ինչ որ երկարվեստ կամ ինչ որ բան, դրանք բոլորը արտաուսումնական, կրթադաստիարակչական աշխատանքներ են։ Այսինքն որպես լրացուցիչ կրթություն, նայեք այս դեպքում։ Ուրեմն դեկուս հենց կարատեն, կիդորյուն, որ մեր չեմպիոններ աշխարհի է, հենց ասենք զբաղվում են, բացի նրանից որ իրանք կոփում են իրանք որպես մարզիկներ, այլ նաև ունեն բազմաթիվ սաներ, որոնք որ այսօր զբաղվում են այդ սպորտաձևով, եւ նաեւ մեր պետական քաղաքականության մեջ կա, որ լրացուցիչ կրթության մասին մենք ունենք կոնկրետ կրթության մասին օրենքի, Հայաստանի Հանրապետության օրենքի 20-րդ հոդվածում նշված է, թե արտաուսումնական դաստիարակությունը դա ինչ է իրենից ներկայացնում։ Այսինքն երեխաների նախասիրությունների ապահովումն է ազատ ժամանցի,
Եվ բացի նրանից այսօր նաև խնդիր ունենք մեր պատանիներին փողոցից ավելի կտրելու, որը որ նույնպես նպաստում է։ Իսկ ինչ վերաբերվում է այս գրքին, ինքը շատ հրաշալի ձեռնարկ է, ես ինքս նայել եմ, կարդացել եմ, որտեղ որ ցանկացած մարդ, ով սիրում է արևելյան մարտարվեստները, որ այսօր պրոպագանդվում է մեր տարբեր հեռուստականալներով, հեռուստաալիքներով, կինոների միջոցով, կարող է այս գրքի միջոցով կողնորոշվել։ Եվ բացի այն ասեմ, որ ես գիրք ուսումնասիրելուց հանդիպեցի ոչ թե միայն կոնկրետ այդ արվեստին, մարդ արվեստին, այլ նաև այնտեղ կա բարեհոգեբանական վիճակի մասին, կա նաև մի խոսքով պարունակում է դաստիարակչական շատ կողմեր, որը որ այսօր անհրաժեշտ է մեր ապագա սերունդին։ Նախքան պարոն Դալլաքյանին հարցս ուղղելը, պարոն Այվազյան եւ Նեզեկ պարոն Հարությունյան, ձեզ եւս մեկ հարց։ Ուրեմն այսօր նշեցիք կրթության եւ գիտության ձեր բաժնի կարևորումը արտաուսումնական դասընթացների, հա, որքանով գոյություն ունի ցենզուրա, որը ստուգում է կամ կարողանում է ճիշտ ձևով կոորդինացնել տարբեր, ասենք, կարատեի խմբավորումները, տարբեր, ինչ եմ ասում, խմբավորումներ, որովհետև դրանք միշտ չէ, որ պրոֆեսիոնալ մակարդակի վրա են, եւ այս գրքի գոյությամբ միայն չէ, որ ծնողը կարող է կողնորոշվել, թե ուր տանել իր երեխային, հա, ասենք կա հատուկ հետևող մի կայուն կազմ, որը կարող է որոշել, այսինչ կարատեի խումբը կոմպիտենտ է երեխաներին սովորեցնելու, թե ոչ։ Նման խումբ կոնկրետ կարատեի հետ կապված իհարկե չկա, բայց ուրեմն ոչ միայն կարատեի մասն է, արտաուսումնական տարբեր ծրագրերի հետևելու մասին է խոսքը։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուր մարզ ունի իր արտաուսումնական կրթադաստիարակչական հիմնարկները, մարզային ենթակայության, համայնքային ենթակայության եւ վերջին հաշվով նախարարության ենթակայության։ Յուրաքանչյուր մարմին կանոնակարգում է իր ենթակայության տակ գտնվող ուսումնական հաստատությունների ծրագրերը։ Մշակվում են ծրագրերը, ունեն օրինակելի կանոնադրություններ, հաստատված վերադաս մարմնի կողմից, եւ ըստ դրա առաջնորդվում են։ Ժամանակ առ ժամանակ դրանք ստուգվում են, ուսումնասիրվում են, թարմացվում են, որպեսզի ժամանակի հետ գնա։ Օրինակ կրթության եւ գիտության նախարարության ենթակայությունում ենթակայության գործող 10 արտաուսումնական հիմնարկների պետ պատվերով սովորում են մոտավորապես 9000 սաներ, որոնցից մի մասը սոցիալապես անապահով եւ այլն, եւ նաեւ շնորհալներ, եթե արդյունք են ցույց տվել, ինչ որ մի ժամանակ այդ երեխաները ինչ որ մի արվեստում կամ արեստում, բնականաբար նրանք տեղափոխվում են պետ պատվեր հետագա զարգացման համար։ Իսկ վերադաս մարմնի կողմից այսինքն բարձի վճարը հոգում է պետությունը։ Պետությունը արդեն անվճար, բարձի վճարի խնդիր չկա, արդեն անվճար է սովորում, եւ պետությունը սկսում է հոգ տանել, եթե կոնկրետ նախարարության ենթակայությանը, նախարարություն, եթե համայնքային է, ուրեմն համայնքը, սկսում հոգ տանել այդ երեխայի հետագա զարգացման համար։ Շնորհակալություն, պարոն Այվազյան։ Պարոն Դալլաքյան, արդյոք կա տարիքային սահմանափակում պրոֆեսիոնալ կարատեիով զբաղվելու համար, եւ եթե մեծ տարիքում, որ ինչ որ մեկը որոշում է գնալ այդ ուղությամբ, կարող է հասնել պրոֆեսիոնալ մակարդակի։ Շնորհակալություն հարցի համար, Նազենի, ուրեմն պրոֆեսիոնալ ասած բառը նախ պիտի տարբերակենք, ինչ առումով եք ասում պրոֆեսիոնալ։ Պրոֆեսիոնալ մեծ սպորտի ասպարեզում, թե պրոֆեսիոնալ մասնագիտական, ասենք որպես առողջարարական մեծ սպորտի, մեծ սպորտի, բնականաբար մեծ սպորտում ինչքան տարիքը մեծանում է, այնքան մարդու ֆիզիկական, ֆիզիոլոգիական ֆունկցիաները արդեն թուլանում են։ Մեծ սպորտ չի կարող մարդը հարատևի, ասենք 60-70 տարեկանում չի կարող աշխարհի առաջնության մասնակցել, չէ՞։ Ասենք տարբեր մարզաձևերում, տարբեր տարիքներում ա, որ սահմանափակվում արդեն, օրինակ ասենք մարմնամարզիկների մոտ շատ ավելի վաղ է սկսվում, չէ՞, սպորտից ասպարեզի դուրս գալը։ Շուտ են ծերանում, որպես մարզիկ կոպիտ ասած։ Մենամարտային ձևերում մի քիչ ավելի երկար են գնում, չէ՞, լողորդները մի քիչ ավելի շուտ են դուրս գալիս ասպարեզից, իսկ այս արևելյան մարտարվեստները, մարզաձևերը, այսպես ասեմ, եւ մարմնամարզության ուղղվածությունն են, եւ մենամարտային։ Սա եւ մարմնամարզությունն է որոշակիորեն։ Դրա համար կարելի է մինչև մեծ տարիքը, մինչև 60-70-80-90 տարեկան մարզվել, բայց ասենք սպորտային ասպարեզում հնարավոր է, որ արդեն միգուցե 40 երևի ոչ ավել։
Այ պետք չի էլի այդպես, մենք չէ 40, դրանից էլ չէ։ Չէ, մարդը կարող ուզում է։ Տարիքը, տարիքը մի եկեք չնշենք, որովհետև մենք Ամերիկայում տեսել ենք մարդիկ, որտեղ 50-60 տարեկան մարդիկ մասնակցել են աշխարհի առաջին։ Որ մենակ այս պարանոցի կնճիռներից էլ հասկանում ենք 60 տարեկան ապրող։ Ոչ, կնճիռներից էլ չեք հասկանում։ Մենք ասենք մի օրինակ բերեմ, մենք տեսել ենք կին մարզիկ, որ մտածեցին, որ երևի մի 30 տարեկանի սահման, բանից բարձրում է, որ 60 տարեկանից ավել է։ Միշտ մասնագետին միշտ հակադրվել են, չէ՞, երբ որ երեխեքը 7 տարեկանից էին դպրոց գնում, բոլորը տանում էին 6-ից։ Հիմա դարձրել են 5-8-ից 6-ից, բոլորը բողոքում են, որ չէ, շուտ ապտի 7-ից տան։ Ես հակադրվում եմ, ես հակադրվելու համար, այլ պարզապես կան մարդիկ, ովքեր բնական այդ պրոֆեսիոնալ այդ առումով չեն կարատեով զբաղվում, բայց ունեն ցանկություն եւ ուզում են։ Մենք ունենք մի փոքրիկ տեսանյութ, առաջարկում եմ նայել, որը վերաբերում է հենց իմ հյուրերին, եւ հետո վերադառնանք ու հասկանանք, թե որտեղից կարելի է այս գիրքը գտնել եւ կարդալ խորապես ուսումնասիրելով Գիդորյուն եւ ընդհանրապես կարատեն։ Գնացինք։ Նոր հարցում է, թե ինչու են փակ ձեռքերով եւ ինձ բացատրեցին, որ քան որ կոնտակտա, դրա համար ձեռքերը փակ են, որպեսզի ինչ չանեն։ Դե չճանգրվի, չվնասվի։ Չկոտրեն։ Եղունգները բավականին հետաքրքիր ձենք են։ Ինձ եք ասում, որ վկանան ձենքերը եղունգներն են ու մազերը։ Մի այսպիսի հարց, սիրելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ Գիդորյու կարատե Հայաստանի Գիդորյու կարատե ֆեդերացիայի նախագահը, փոխնախագահն են իմ հյուրերը եւ Հայաստանի Հանրապետության Կրթության Գիտության Նախարարության աշխատակազմի մարզառազմական եւ արտասունական դասյարակության վարչության արտասունական բաժնի պետ Արման Այվազյանը։ Ասացի։ Մի հարց, Գիդորյու ի՞նչ է նշանակում եւ ի՞նչ ուղղություն է, չէ՞, ուղղություն է կոնկրետ։ Ուրեմն ստեղը կենտրոնական գաղափարը դա կին է, որպես ասի մեր Կին առանց կի, առանց նեի։ Ուրեմն դա նույն ցին է, ցիգուն հասկացություն, կա այկիդո մարտական արվեստ, նույն կին է, որը իրենից ներկայացնում է էներգետիկ շտեմարան մարդու մոտ, և Գիդորյու դա նշանակում է էներգետիկ հոսքեր ուսումնասիրող դպրոց։ Իհարկե կին բացի ոնց որ ասում ասում սպորտային իր բովանդակության ունի նաև կրոնական բովանդակություն, և ըստ նեոկոնֆուցիզմի կին դա նյութականը ստեղծող հզոր ուժն է։ Հիմա մենք եկանք մի ինձ շատ հետաքրքիր հարցի, ինձ ասում են եթեր ամփոփի, բայց շատ արագ տամ։ Որքանով է քրիստոնեությունը օգնում կամ խանգարում կարատե սպորտաձևին եւ իր կրոնական մարտական արվեստը, որը ստեղծված է քրիստոնյա զինվորի համար։ Հասկացաք, այս է ուզում հենց։ Սիրելի հեռուստադիտողներ, այս գիրքը կարող են գտնել գրախանութներում։ Շատ լավ է։ Դեղին մեծ գիրքի վրա հերոգլիֆներով գրած է կարատե դո։ Շուտով կվաճառվի Նոյան Տապան։ Նոյան Տապան, ահա։ Շնորհակալություն, եթե ուզում եք ուսումնասիրել եւ ձեր երեխաներին կոնկրետ արդեն մասնագետների մոտ ուղարկել, ապա եղեք ուշադիր։ Իսկ ես ձեզ մաղթում եմ հաջողություն, չմոռանաք, որ անմիջապես մեզից հետո գաստրոնոմիան է, որից հետո պորտֆոլիոն Վիգեն Մնոյանի կատարմամբ մի գեղեցիկ աղջիկ հաստատ հետաքրքիր ինչ-որ պոզաներով կնկարվի։ Իսկ ես ձեզ ասում եմ ցտեսություն, իհարկե հանդիպելու ակնկալիքով։